եւ տարիներ այս աշխատանքով զբաղված եմ գյուղատնտեսական թե ուժ գործի բերումով աշխատանքի ազատ ժամերս այսպես անցկացնում եմ բնական սննդի եւ մոտ 30 տարի է իմ սերմ կա սերմերը պահպանում եմ ու ամեն տարի ցանում վերցնում որ դրսից ոչ մի ձեր տված սերմեր չեմ Սորեն բիբար լոլիկի շուկա 5 սերմեր են, որ բնական ձևով մաքուր հողի մեջ աճեցված է։ Ու առաջին նպատակ է նա, որ ցույց տանք, որ բնությունը սխալ չի, մենք ենք սխալ, ուղղակի կախված հիվանդություններին բանին ինչ որ կա, թե բուսական, թե մարմնական մենք մարդիկ, ստեղծել ենք ինքներս, մեր սխալ ապրելակերպով, սխալ շարժումներով, բնությունը նկատիչ ունենալով, որ ինչ ասում մեզ, ամեն ինչը ուզում ենք, որ ռոպեապես ճիշտ նմանումա մարզիկների դոպինները, կարճ ժամանակով ուզում ենք ստանանք բարձր արդյունք, բայց ինչ, շատ կարճ ժամանակով, չի կարող շարունակի ես հարցը, այսպիսի ուզենա, այսքան ավտոտի, թունավորի, թե ուզում ենք ասում ենք բառացիորեն, ասում ենք թույն, բայց այդ թույնը շատ հանգիստ տալիս են մեր սննդին ու շատ խանութներում կա, գրում է թույն, վաճառում են թույն ու սերմ, այսինքն սերմը թույնի է տան ու այդ ամենասխալ բանն է, որովհետև մեր շնչում է թույնը, մեր թույնի մեջ, բանջարեղենի մեջ, եթե այսօր բժշկագիտությունը այսքան առաջացել է, սարքերը այսքան առաջացել է, եւ ունենք տարբեր դեղահաբեր ու տարբեր միջոցներ բուժման։ Ու առողջապահության նախարարությունը տեսնում է բոլոր ինչ ասած արտադրամասերը, որ այդ արտադրամասերը այդ հսկողության տակ կարծում ենք, թե առողջություն դրանից է։ Բայց դուք նայեք, եթե այդպես լիներ, մենք պետք է հիվանդների քանակը, հիվանդության քանակը, ամեն տեսակետից փակսեր։ Բայց ինչ է ցույց տալիս հիմա, ամեն 5 տարին մեկ անգամ, եթե դուք հաշվար լեսնեք, տարբեր հիվանդություններ, տեսեն քանակով շատ-շատ շատանում, պատճառը դա է, որ մենք ճիշտ ուղի ճանապարհ չենք գնում, փոխարեն մեկիչ հաշտվենք բնության հետ եւ տեսնենք բնությունը ինչ ասում, եւ մենք կարողանանք նախկինների նման ճիշտ ձևի այնենց հողը պահպանեն, որ գալիք սերունդը կարողանա օգտագործի, մենք գնանք, բայց հողն ա որ մնալու ա, բայց մենք ուզում ենք հենց քանի մենք կանք այս հողը ավիրենք ու էլ բան չմնա մեզանը ու ապակա սերունդի անում, ինչ որ սխալ ենք շարժում հանդեպ բնության, ուղղակի ինձ բնությունը պատիժ մեզ տալիս ա, չէ, անտառները կտրատում են, ջրեղը գալիս ա մեզ տապալում ա, ու մնացած արդեն, ընդհանրապես, անընդհատ այս հողից, հողը ճիշտ մատ պահեստել, անընդհատ այս պահեստից վերցնում ենք, հետ չենք վերադարձնում, ինչ ցանում են, վերցնում ենք ամեն քաղաքը, քաղաքն էլ ընդ է օգտագործում ա ու թափում աղբանոցները, նորից վերադարձ չկա, մի կետ, որ սխալ գյուղատնտեսության, սխալ սիստեմն ա, թեկուզ հիմա չեմ անում, որևէ մի լրատվական կամպան չի ես հաղորդում, չկա, որ բացադրենք գյուղատնտեսություն, որ ես ինչ որ ստանում ես, նորից պետք է հետ կաս ուղին, այսինքն արևածաղիկա էն այն ինչ որ ցանում են, ինչ որ մնում ա, լրիվ բերում են, հավաքում են դուրս ու վառում են, թթվածին ենկոյից են կորցնում ու ածխաթուտ ենկոյից ավելանում, ենկոյից մեր հողերն են դատարկվում ու մնացածը քայքայում, հողերի քայքայումը, որովհետև դրանք են, որ պահպանում են թե խոնավությունը, թե սնունդ են տալիս։